արքոր եւ որդվո եւ հոգուի ծրփո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն օրդնյա Քրիստոս Աստված մեր հոգեոր օրնությամբ մատանիները զայս հարսանյայց զիվոր զգեցին սա միշտ սեն մեր ձենալ Հիսուսա չարաղան դիված կամ կախարդած այլ ամրացյալ զորությամբ Սուրբ աչիկով եւ քեզ փրկես սե ամենայն գորոգայքից սատանայի Եվ նմափար հավիտյանս հավիտենից ամեն։ Երկուսդ էլ շատ լավ գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ գործություններ, հիվանդություն, գործերի ձախողություն, աղքատություն եւ այլ գործություն։ Բայց Աստծո կամքն է, որ դուք երկուսը բոլոր պարագաներում, մանավանդ նեղության կամ դժվարությունների մեջ միշտ լինեք իրարողտական, հետ եւ պաշտպան։ Որդիակն փեսա, հոստանում ես բոլոր պարագաներում, ինչեւ մա դեր եւ պաշտպան լինել այս օրյորդին, որ կինդ պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան։ Այո, հոստանում եմ Աստծո կամքը։ Եվ դու դուստրի փաս, հոստանում ես բոլոր պարագաներում, ինչեւ մա դեր եւ հնազանդ լինել այս պանունին, որ ամուսինը պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան։ Աստված, որ իրանել է ույթ ներկայությամբ, այս սուրբ տաճարն է լեսնում, նաև մեր պահապան հրեշտակները, այս սուրբ եկեղեցին, սուրբ աչն ու սուրբ ավետարանը, քահանայից դասը և հարսնևոր այս ժողովուրդ ձեր հոստումին վկա լինեն, երկուսդ միաձայն ասում, այո Տեր, Հայր Թողեկան։ Այո Տեր, Հայր Թողեկան։ Աստված ձեզ հետ լինի և երբեք չսասանեք։ Ոգտի ձեզ Աստված, այս պահից սկսած մինչև վաղճանը։ Երբ Աստված Եվայի ձեռքը, Ադամի աջ ձեռքը տվեց, Ադամն ասաց. «Ահա սա ոսկրիցս ու մարմնիցս է, սա կին պիտի կոչվի, որովհետև իր ամուսնուց առնվեց. Ահա այս պատճառով մարդը պիտի թողնի իր հորն ու մորը և իր կնոջը միանա, և երկուսը մեկ մարմին պիտի լինեն»։ Հետևաբար Աստծո միացրածը մարդիկ Հող չբաժանեն։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ով Տեր երկնային սրունքերի Աստված և բոլոր առանցների առաջ։ Երբի գոշուց արարգ և մարդու ստեղծեցիր կոպատկերովը ու նմանությամբը, և նրան նրի նրախտի մեջ, որ երանական կյանք էր։ Նրանց արի երեք ստեղծեցիր և ունեցիր ասելով, հաճեցեք, բազմացեք երկիրը լցրեք և դրան տիրեցեք։ Արդ ինչպես մեր նախահայրերի ու նախամայրերի ամուսնությունը օրնեցիր, և օրնեցիր քո բոլոր արդարների պսակը, նույնպես օրհնիր նաև քո այս սարայիդ և աղախնուտ ամուսնական կապը, և թանկարգին քարերով թաք դրեցիր նրանց գլխին։ Տեր Աստված, պաշտպան և ապավեն երիր քո ծառաներին իրենց ամբողջ կյանքի ընթացքում, չարանեն խորհուրդներից փրկիր իրենց և գիշեր ցերեկ քո ողորմությանը պատսպարիր, նրանց քո եկեղեցու մեջ տնկիր պտղալիս զիթերու պես, որպիսի արդարության, սրբությամբ և Աստված պաշտությամբ ապրեն, ինչպես քո բարեսեր կամքի ցանկությունն է, արժանին լինեն իրենց թոռներին տեսնելու և լինեն քո ժողովուրդը սուրբ անունի պարապանիչը, անդադարելով ամենասուրբ երկրությանը, Հորը, որդուն և սուրբ օգնում, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր Աստված, որ միշտ մեզ հետ ես, քո հրամանով օրհնեցինք այս ուրիքի ամուսնական կապը, քո սուրբ տաճարում այս սուրբ սեղանի առջև, և հիմա բարերարդ էր, քո հրամանով իրենց գլխից հանում ենք պսակի նարոտները և իրենց Սուրբ աչի նշանով օրհնում ենք։ Քո խաղաղության հրեշտակին ուղարկիր, որպեսզի իրենց պահի սուրբ և անարատ, միաշուշ և միախորուրդ, օրհնություն, գոյություն և հաղքով և օրդվո և օգտույի ծրփով, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված, օրհնյա և պահպանյա առաջին կացյալ ամուսնական զույգս քո, խաչ և պայելս օրին, Ծնողքը ու եմ դեղ ամենց։
Տերս ամիտենից։ Ամեն։ I have unanswered prayers. I have trouble I wish wasn't there. And I've asked a thousand ways that you would take my pain away. You would take my pain away. I am trying to understand how to walk this weary land. Make straight the paths that crooked lie. Oh Lord, before these feet of mine. Oh Lord, before these feet of mine. When my world is shaking, heaven stands. When my heart is breaking, I never leave your hands. When you walked upon the earth, you healed the broken, lost, and hurt. I know you hate to see me cry. One day you will set all things right. Yeah, one day you will set all things right. We're on top of the world. We're on top of the world now, darling, so don't let go. Can I call you mine? So can I call you mine now, darling, for a whole lifetime? My heart finally trusts my mind. And I know somehow it's right. And oh, we've got time, yeah. So darling, just say you'll stay. Այս նկարները լապշ է ուզիչան նմար այս նկարները Let's get drunk Ոպոմա հարատու մամա This is my heart for us no doubt Let's raise a glass to a better one Let all the things that we've overcome Bring home to ice cold Me and you we can hold this out Only you understand how I'm feeling now Yeah And I know I can tell you anything You won't judge, you're just listening Yeah. Cause you're the best thing that ever happened to me Cause my darling, you and I can take over the world And one step at a time, just you and I Just you and I Cause you're the only one who brings light just like the sun One step at a time, just you and I Just you and I Let's get drunk, we'll reminisce about the day We were broke, not getting paid Taking trips at that weekend When I would drive down to see ya Cause you're the only one Brings light just like the sun One step at a time, just you and I Yeah, one step at a time, just you and I Yeah, one step at a time, just you and I yeah,